Ինչպիսի բանալի է տրված կյանքում հաջողություն ունենալու համար, խնդիրները հաղթահարելու համար մեր սիրելի եկվորյակներին։ Սիրելի եկվորյակներ, ձեզ տված է, որ դուք ինքներդ ձեր հետ հաշտ ապրեք, ինքներդ ձեր ներքին ձայնի հետ հաշտ ապրեք։ Դուք ոչ միայն լսեք ձեր լոգիկային, ձեր գիտակցությանը, այլև լսեք ձեր ենթագիտակցությանը, ձեր հոգուն, եւ այդ հավասարակշռությունը, երբ որ դուք գտնում եք, դուք ինքնըստինքյան խնդիրներ չեք ունենում, դուք առաջ եք գնում եւ զարգանում եք։ Նաեւ, սիրելի եկվորյակներ, ձեր տված բանալիներից մեկը դա երազելն է։ Գիտեք ինչ, շատ ինչքան դուք շատ երազեք, այնքան ձեր այդ երազանքը ձեզ ավելի շուտ հասանելի կլինի։ Նույնիսկ դուք հնարավորություն ունեք ձեր երազանքը, ինչի մասին որ երազում եք, դա անձնականն է, ֆինանսականն է, առողջականն է, անպայման գրեք թղթի վրա հերթականությամբ, ինչ դուք երազում եք։ Գիտեք ինչ, նույնիսկ ձեր կարող է ձեզ համար թվա, թե այդ երազանքները ինչ որ ձևով անիրականալի են, ոչ, դուք միայն երազեք եւ դուք կտեսնեք, որ կամաց, կամաց, անկախ նրանից ինչ ճանապարհով է գալիս, բայց դուք ձեր այդ երազանքին հասնում եք։ Շատ դեպքերում կարող է ձեր այդ երազանքի հասնելու ճանապարհը այնքան էլ այն չլինի, ինչ դուք ձեր մտքերով պատկերացնում եք, բայց կարևոր այն է, որ դուք տեսնում եք, որ դուք հասնում եք ձեր երազանքին։ Երազեք եւ կարողացեք հավասարակշռություն գտնել ձեր սեփական մտքի եւ ձեր ներքին ենթագիտակցության հետ, եւ դուք ոչ մի խնդիր չեք ունենա։ Ինչպիսի բանալ